ricord, dar țar mihuș, noz pe capi, scăspi hamas. Azi e ricord, dar țar mihuș, noz pe capi, scăspi hamas. Որչ է գրված նյութն այս դրվի հայացքներով օտարության, որչ է գրված նյութն այս դրվի հայացքներով օտարության, այս երեկոն դարձավ մի լույս խավար մաքին ծոր գիշերվա, որ մենք հապել գիշերը այս լուսաբացի համար բավա, այս երեկոն դարձավ մի լույս խավար մաքին ծոր գիշերվա, որ մենք հապել գիշերը այս լուսաբացի համար վաղվա։ Երեկոն դարձավ մի երգ ձայնը հոգու մեր երկուսի, այս երեկոն դարձավ մի երգ ձայնը հոգու մեր երկուսի, դարձավ եմ հեվ գուցե սիրո, իբրև մի վեջ այս հեքատին, դարձավ եմ հեվ գուցե սիրո, իբրև մի վեջ այս հեքատին, այս երեկոն դարձավ մի լույս խավար մաքին ծոր գիշերվա, որ մենք հապել գիշերը այս լուսաբացի համար բավա, այս երեկոն դարձավ մի լույս խավար մաքին ծոր գիշերվա, որ մենք հապել գիշերը այս լուսաբացի համար վաղվա։ Երեկոն դարձավ մի լույս խավար մաքին ծոր գիշերվա, որ մենք հապել գիշերը այս լուսաբացի համար բավա, այս երեկոն դարձավ մի լույս խավար մաքին ծոր գիշերվա, որ մենք հապել գիշերը այս լուսաբացի համար բավա։